Ես ուզում եմ ձեր բոլորին հիշեցնել, որ մենք ամենաբարձր մակարդակով 3 անգամ ունեցել ենք հրադադարի վերաբերյալ պաշտոնական հայտարարություններ եւ պայմանավորվածություններ։ Առաջին պայմանավորվածությունը տեղի է ունեցել հոկտեմբերի 10-ին Ռուսաստանի Դաշնության մայրաքաղաք Մոսկվայում եւ արտաքին գործերի նախարարների հանդիպման արդյունքում ընդունվել է հետեւյալ հայտարարությունը։ Ռուսաստանի Դաշնության, Հայաստանի Հանրապետության եւ Ադրբեջանի արտաքին գործերի նախարարները հայտարարում են. Ի պատասխան Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինի ուղերձի եւ համապատասխան Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինի, Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանի եւ Ադրբեջանի Հանրապետության նախագահ Իլհամ Ալիևի պայմանավորվածությունների կողմերը համաձայնեցին ստորև ներկայացված քայլերի շուրջ։ Առաջին 2020 թվականի հոկտեմբերի 10-ի ժամը 12:00-ից մարդասիրական նպատակներով հայտարարվում է կրակի դադարեցման մասին ռազմագերիների եւ պահվող այլ անձանց զոհվածների մարմինների փոխանակման համար Կարմիր խաչի միջազգային կոմիտեի միջնորդությամբ եւ վերջինիս չափանիշների համաձայն։ Երկրորդ կրակի դադարեցման հստակ պարամետրերը կհամաձայնեցվեն հավելյալ։ Երրորդ Հայաստանի Հանրապետության եւ Ադրբեջանի Հանրապետությունը ԵԱԿ Մինսկի խմբի համանախագահների միջնորդությամբ կարգավորման հիմնարար սկզբունքների հիման վրա ձեռնմուխ են լինելու առարկայական բանակցությունների խաղաղ կարգավորմանը շուտապույտ հասնելու նպատակով։ Կողմերը վերահաստատում են բանակցային գործընթացի ձևաչափի անփոփոխությունը։ Կրկնում եմ, այս հայտարարությունը ընդունվել է 2020 թվականի հոկտեմբերի 10-ին։ Ինչու չի կայացել հրադադարը։ Մի պարզ պատճառով։ Ադրբեջանը չի պահպանել հրադադարը Թուրքիայի այն հայտարարությունների ֆոնին, որ իրենց կարծիքով Ադրբեջանը չպետք է պահպանի հրադադարը։ Հաջորդ նման պայմանավորվածությունը տեղի է ունեցել 2020 թվականի հոկտեմբերի 18-ին։ Հետևյալ հայտարարությամբ զուգորդված Հայաստանի Հանրապետությունը եւ Ադրբեջանի Հանրապետությունը որոշել են հոկտեմբերի 18-ին տեղական ժամանակով ժամը 00-ից հաստատել մարդասիրական զինադադար, այսինքն կեսգիշերից։ Այս որոշումը կայացել է ի շարունակություն ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահ երկրները ներկայացրող Ֆրանսիական Հանրապետության, Ռուսաստանի Դաշնության եւ Ամերիկայի Միացյալ Նահանգների նախագահների հոկտեմբերի 1-ին արված հայտարարության ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահների հոկտեմբերի 5-ին արված հայտարարության եւ համաձայն հոկտեմբերի 10-ին Մոսկվայում ընդունած համատեղ հայտարարության։ Այս պայմանավորվածությունը ձեռք է բերվել Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնի միջնորդությամբ։ Հրադադարը չի պահպանվել կրկին Ադրբեջանի կողմից։ Հաջորդ հրադադարի մասին պայմանավորվածությունը ձեռք է բերվել 2020 թվականի հոկտեմբերի 26-ին, այս անգամ արդեն Միացյալ Նահանգների միջնորդությամբ։ Այդ միջնորդական ջանքերի արդյունքում ընդունվել է հետևյալ հայտարարությունը։ Հայաստանի արտգործնախարար Զոհրաբ Մնացականյանը եւ Ադրբեջանի արտգործնախարար Ջեյհուն Բայրամովը հոկտեմբերի 24-ին հանդիպում ունեցան ԱՄՆ պետքարտուղարի տեղակալ Սթիվեն Բիգանի հետ եւ վերահաստատեցին իրենց երկրների հանձնառությունը կյանքի կոչելու եւ պահպանելու հումանիտար հրադադարի վերաբերյալ պայմանավորվածությունները, որոնք ձեռք են բերվել Մոսկվայում հոկտեմբերի 10-ին եւ վերահաստատվել հոկտեմբերի 17-ին Փարիզում արված հայտարարությամբ համահունչ ԱՄՆ նախագահ Դոնալդ Տրամփի, Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնի եւ Ֆրանսիայի նախագահ Վլադիմիր Պուտինի կողմից հոկտեմբերի 1-ին արված հայտարարությամբ։ Հումանիտար հրադադարն ուժի մեջ կմտնի հոկտեմբերի 26-ին տեղական ժամանակով 08:00-ին։ Միացյալ Նահանգները խթանեցին ինտենսիվ բանակցություններ ԱԳ նախարարների եւ Մինսկի խմբի համանախագահների միջև Հայաստանին եւ Ադրբեջանին ԼՂ հակամարտության խաղաղ կարգավորմանը մոտեցնելու նպատակով։ Ես ուզում եմ հիշեցնել, որ բոլոր 3 հայտարարությունների մեջ հղում է արված հոկտեմբերի 10-ին Մոսկվայում արված հայտարարությանը, որտեղ արձանագրվում է, որ բանակցային գործընթացը պետք է տեղի ունենա ԵԱՀԿ Մինսկի խմբի շրջանակներում եւ ֆորմատի փոփոխություն տեղի չի ունենում, բայց հերթական հայտարարությունը հրադադարը նույնպես չի պահպանվել Ադրբեջանի կողմից։ Շատ է շահարկվել այն մասին, թե ինչ է տեղի ունեցել հոկտեմբերի 19-ին
եւ հոկտեմբերի 19-ից հետո։ Տեղի է ունեցել հետեւյալը. վերլուծելով իրադրությունը եւ խորհրդակցելով Արցախի նախագահի եւ զինված ուժերի գլխավոր շտաբի հետ, ես որոշել եմ, որ մենք պետք է որոշակի այո, նաև ծանր զիջումների ճանապարհով հասնենք հրադադար։ Եվ այդ կապակցությամբ հրավիրել եմ անվտանգության խորհրդի նիստ, որին մասնակցել են խորհրդանական խմբակցությունների ներկայացուցիչները, այդ թվում ընդդիմադիր, ընդ որում ես ասել եմ, որ խորհրդանական ընդդիմության ներկայացուցիչներին հրավիրել եմ ոչ թե նրանց հետ պատասխանատվություն կիսելու, այլ ուղղակի նրանց տեղեկացնելու համար, որովհետև այս պահին տեղի ունեցողի վերաբերյալ չեմ կարող հրապարակային հայտարարություն անել, որովհետև եթե հանկարծ հակառակ կողմը չընդունի մեր առաջարկը, այդ հայտարարությունները մեր ընդհանուր իրադրության վրա դրական չեն ազդի։ Ավելին, ասեմ նաև անվտանգության խորհրդի այդ նիստին մասնակցել են Հանրապետության նախագահը եւ վեհապար Հայրապետը։ Նույն օրը ես հրավիրել եմ արտախորհրդանական ընդդիմության ներկայացուցիչներին եւ ելի տեղեկացնել եմ նրանց կատարվող իրադարձությունների մասին։ Կրկնել եմ հատուկ, որ ես չեմ հրավիրել նրանց հետ պատասխանատվություն կիսելու կամ պատասխանատվություն նրանց վրա դնելու համար։ Հրավիրել եմ ուղղակի տեղեկացնելու համար, թե ինչ է տեղի ունենում։ Որից հետո ես համաձայն պայմանավորվածությամբ զանգահարել եմ Ռուսաստանի Դաշնության նախագահին եւ ասել եմ, որ մենք ուզում ենք հրադադար Ադրբեջանի տարածքների 5 գումարած 2 ձևաչափով վերադարձի պայմանով, մի պայման, որ նախկինում էլ միջնորդների կողմից Հայաստանի Հանրապետությանը առաջադրված ա եղել ամենատարբեր ֆորմատներով։ Այս խոսակցության համատեքստում է, որ մենք մանրամասն քննարկում ենք ունեցել Ռուսաստանի Դաշնության նախագահի հետ եւ նա ասել է, մենք ընդհանուր ըմբռնում ենք ձեռք բերել, սա շատ կարևոր արձանագրում է, որ մենք արձանագրել ենք, որ Ռուսաստանի Դաշնության նախագահի հետ մենք նույն կերպ ենք ձևակերպում կամ ունենք ընդհանուր ձևակերպում իրադրության հաղթահարման։ Գիտեք, որ այնտեղ փախստականների վերադարձի հարց է եղել, ադրբեջանցի ներքին տեղահանվածների հարց է եղել վերադարձի Լեռնային Ղարաբաղ, եւ ես ասել եմ, որ մենք սկզբունքորեն այդ հարցի հետ կապված առարկություն չունենք, չենք ունենա, եթե մենք հարցը ինչ որ կերպ փոխկապակցենք Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի ճշգրտման process-ի հետ, որից հետո Ռուսաստանի նախագահը ունեցել է խոսակցություն Ադրբեջանի նախագահի հետ, ինչի արդյունքում պարզ է դարձել, որ ադրբեջանական կողմը կտրականապես չի ընդունում Հադրութի շրջանի դեօկուպացիայի մեր առաջարկը, մեր պահանջը, երկրորդը պահանջում է, որպեսզի անկախ ներքին տեղահանվածների հարցը որևէ ձևով վերադարձի հարց, այդ թվում Շուշի չկապվի կարգավիճակի ճշգրտման հետ եւ նաեւ սա նոր դետալ է, որը ես պետք է նախկինում չեմ ասել այս դետալի մասին, նաեւ ակնարկ է եղել այն մասին, որ ոչ թե պետք է լինի 5 գումարած 2 բանաձևով տարածքների վերադարձ, գումարած սրան, այլ պետք է լինի 7 տարածքների վերադարձ։ Դա ասվել է որպես ակնարկ այն դեպքի համար, եթե մենք մինչև այս կետը առաջադրված պայմաններին համաձայնենք։ Եվ այս մանրամասները ինչու եմ նշում, որովհետև Ադրբեջանը ինչպես պատերազմից առաջ, այնպես էլ պատերազմի ընթացքում ըստ էության չի ընդունել Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի ճշգրտման օրակարգը, եւ սա եղել է, խնդրում եմ ուշադրություն դարձրեք, այսինքն Ադրբեջանը ընդհանրապես կտրականապես մի X պահից հրաժարվել է օրակարգ մտցնել կամ ավելի ճիշտ օրակարգային հարցի կարգավիճակով քննարկել Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի հարցը, եւ սա եղել է, ուշադրություն դարձրեք, 2016 թվականի 4 օրյա եւ 2021 թվականի 44 օրյա պատերազմի հիմնական ներողություն, 2020 թվականի 44 օրյա պատերազմի հիմնական